շնորհակալություն ոչ մերժեցիք մեր հրավերը, ունդիմությունը երեք հանրահավաք էր այսպես հրավիրել, որտեղ խոսում էր այն վտանգների մասին, ինչին այսօր իշխանությունը հանգեցրել է, այն է Արցախի կորուստը վերջնականապես և Հայաստանի սպառնացող վտանգներ։ Հայ ժողովուրդը պետք է տեղին Հայաստանին և Արցախին, այսպիսի այսպես կարգախոսներ էին մեկուսում, ձեր կարծիքը նախ սկսենք վերջից, այ երեկվա հանրահավաքի հետ կապված, ինչ տարվեց մեզ և Շնորհակալ եմ հրավերի համար, այո, միանշանակ սա այս տարվա սկիզբը ազանշող հանրահավաքն էր, որի մասնակցությունից ես անձնապես շատ գոհ եմ և շնորհակալ եմ մեր բնակչությանը, որ ժամանակ տան և մասնակցեցին այս կարևորագույն միջոցառմանը, որը ավելի շատ այս պահին ուղղված էր արտաքին աշխարհին։ Նպատակը շատ պարզ էր, ցույց տալ ամբողջ աշխարհին, որ Նիկոլ անունով թերքահպատակը չունի լեգիտիմություն ստորագրելու որևէ փաստաթուղթ ի վնաս Հայաստանի և Արցախի հանրապետությունների։ Սա շատ կարևոր արձանագրում էր և կասկած չունեմ, որ Հայաստանում տեղավորված դեսպանատությունները հետևել են հավաքին, զեկուցել են համապատասխան իրենց ղեկավարներին, որ Հայաստանում ժողովուրդը միանշանակ չի ողջունում թե Թուրքիայի հետ բարեկամական հարաբերությունների հաստատումը, թե հաշտության պայմանագրի կնքումը այն տեսքով, որով որ մեզ ներկայացնում է այս իշխանությունը։ Այդ առումով կարծում եմ միջոցառումը կայացած էր, կարծում եմ, որ մեր ժողովուրդը ցույց տվեց կրկին եւս մեկ անգամ, որ պատրաստ է պայքարի և կասկած չունե, որ այս չարի իշխանության ավարտը շատ մոտ է։ Մոտ է ոչ միայն մեր ժողովրդի ցածման արդյունքով, այլ նաև մոտ է նրա պատճառով, որ ինքը մցրել է, խոսքը Նիկոլի մասին է, ինքը իրեն մցրել է ցուցվանգի մեջ, այսինքն քաղաքական առումով ինքը այլևս աշխարհին չի կարողանում բավարարել։ Առաջ ինքը բավարարում է բոլորին, հիմա ստիպված ելնելով ներկա իրողություններից պետք է բավարարի մեկին, բայց նա չի կարողանալու պոկվի մյուսից։ Սա քաղաքագիտական պարզ ճշմարտություններ են, որոնց հետ իրենք պետք է հաշտվեն, և այս առումով կրկին գոչով դիմում մեր ժողովրդին հետ այսու ևս մասնակցել բոլոր հավաքներին, որը կազմակերպի ինդիմությունը, և հավատացած եղեք, որ մենք օգտագործելու ենք բոլոր զինանոցում եղած տեսակները պայքարի, որպիսի ձերբազատվենք այս թերքահպատակ իշխանությունից և տանենք Հայաստանը և Արցախը դեպի առաջ։ Տեսեք, ի վերջո աշխարհում բազմաթիվ ազգեր կան, որոնք երազում են մեկ պետություն ունենալ, մեզ հայերիս բախտ է վիճակվել ունենալ, վայելել երկու հայկական հանրապետություն։ Այդ առումով մենք նույնիսկ բացառիկ ենք, և ես կասկած չունեմ, որ մեր ժողովուրդը արթնացել է թմբերից, մեր ժողովուրդը հասկացել է, որ ցավոք սրտի այն բոլոր հույսերը, որոնք ներշնչվում էին իրենց մեջ 2018-ին, հոդս են ցնդել, և այս իշխանությունից բացի վատից, բացի արյունից, բացի պատերազմից, բացի գումարների ավարտից, բացի բարձացող գներից, որևէ այլ բան սպասել ուղղակի անիմաստն է։ Երբ մարդկանց տրամադրությունը, պարոն Վարդանյան, կա արդյոք արդեն այդ կամքը, և հատկանշական է, որ մարդիկ մշտապես խոսում են, որ չպետք է մաշեցնել այլևս, և այսպիսի ակցիաները պետք է շարունակական լինեն մինչև վերջնակետին հասնելը, շարունակությունը որն է լինելու։ Տեսեք, շարունակության մասին կասկած չունեմ, որ շուտով կազմկոմիտեն ընդդիմության ընդհանուր կայտարի նոր ակցիաների մասին, նոր հանրահավաքների մասին, ինչպես նշեցի, սա սկիզբն էր, սա ոչ թե ավարտն էր, սկիզբն էր, և այդ սկզբին հաջորդելու են բազմաթիվ այլ միջոցառումներ, որոնց արդյունքում մենք իզորու ենք լինելու ազդանշել և հայտարել մեր հաղթանակը, մեր ասելով ոչ թե ընդդիմության, այլ հայոց աշխարհում ապրող մեր հայրենակիցների հաղթանակը։ Օգտվելով առիթից պետք է նաև ասեմ, որ երեք, ինչպես դուք ճիշտ նշեցիք, մարդկանց մոտ իրոք բարձր տրամադրություն էր, երեկվա հանրահավաքը հույսներ շնչեց մարդկանց մեջ, որ ամեն ինչը գործված չէ և դեռևս կա պայքար։ Տեսեք, անցած 4 տարիների ընթացքում
bazum քաղաքական գործիչներ աշխատելով մեր ժողովրդի հետ կարողանում էին մարդկանց մեջ սերմանել այն իրողությունները, որոնք կային։ Մեր աշխատանքը բավականին դժվար էր, քանի որ տարածվածության առումով այսօրվա իշխանությունը զավթացների լծակները տեղեկատվական շատ ավելի շատ են։ Եվ այդ առումով ընդդիմադիրները բավականին լուրջ աշխատանք են արել 3-4 տարվա մեջ, որպեսզի կարողանան հասարակական կարծիքը բերել ռեալ դաշտ, անցնել ռեալ պոլիտիկի պայքարի մեթոդներին եւ մեր ժողովրդին ի վերջո մեզ հաջողվեց հասկանալ, թե ինչ է այս իշխանությունը։ Ցավոք սրտի, մենք այս 3-4 տարվա ընթացքում ունեցանք շատ մեծ աններելի կորուստներ։ Այդ կորուստները բոլորիս համար ուղղակի սեպի պես խրվել է մեր հոգում, եւ մենք բոլորս պետք է անենք ամեն ինչ, որպեսզի շատ շուտով արցանագրենք մեկ հաղթանակ։ Տեսեք, առանց հաղթանակների ազգը դատապարտված է ոչնչանալու։ Այս 4 տարիների ընթացքում մենք շարան առ շարան գրանցում ենք պարտությունների շարան։ Սա ամենավատ բանն է, որ կարող է ընդհանրապես ազգի հետ պատահել։ Մեր ոգին վերականգնելու համար, ոտքի կանգնելու համար մենք պետք է տանենք մեկ հաղթանակ։ Այդ առաջի հաղթանակը լինելու է թրքահապատակ իշխանություններից ձեր ազատումը, այնուհետև բանակցությունների եւ մեր ամենակարևոր երկրների հետ միասին, այն երկրների, որոնք տարիների ընթացքում փաստել են, որ մեր բարեկամներն են, այդ երկրների հետ կրկին պետք է լինելու վերաձևակերպել մեր հարաբերությունները։ Խոսքը առաջի հերթին գնում է Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետությունների մասին։ Մենք պետք է նոր օրակարգով մեր դաշնակից հանրապետությունների հետ աշխատենք, եւ ես համոզված եմ, որ այդ ճիշտ գրիթ աշխատանքի շնորհիվ մենք իզորու կլինենք արցանագրել նոր հաղթանակներ։ Այսօր Բրյուսելում կանալի Փաշինյան-Ալիև հանդիպումը շատերի մտմամբ նոր սպառնալիքի առաջ են կանգնած, հաշվի առնելով, թե ինչ պահանջներ ունի Ադրբեջանը, ինչ նախապայմաններ է առաջ քաշում, եւ ստերության Հայաստանի իշխանությունները որևէ դիմադրողականություն չունեն, եւ կանգնած են այլևս Սյունիքը կորցնել, Հայաստանը կորցնել Շեմին։ Ձեր սպասումները, այսպես ասենք։ Տեսեք, այս իշխանությունը իրականության մեջ զրկել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին լավի ու վատի միջև ընտրություն անելուց։ Այս իշխանությունը եւ օրակարգը, որն այն տանում է առաջ, ունի երկու բաղադրիչ մաս. կամ պատերազմ, որը վատ է, կամ ստորացուցիչ պայմաններով ստորագրված ինչ-որ հաշտության պայմանագիր, որը կրկին վատ է։ Այսինքն մեր հասարակությունը, մեր ժողովուրդը այս իշխանության պատճառով զրկված է այլընտրանքից։ Իսկ այս իշխանության օրոք, ցավոք սրտի, չկա որևէ տեսական հնարավորություն որևէ ինչ-որ լավ բան արցանագրելու։ Տեսեք, 4 տարիների ընթացքում մենք հետևականորեն տեսանք, թե ինչպես է այս իշխանությունը ուղղակի աճուրդի հանել մեր ինքնության հիմքում կանգնած մեր հանրապետությունները, թե Հայաստանը, թե Արցախի հանրապետությունը, եւ իրենց այդ Արցախի արդյունքում է, որ տեղի ունեցավ պատերազմը, որը ըստ իս պայմանավորված պատերազմ էր եւ պարտության ելքով կողմնորոշված պատերազմ էր, եւ այսօր քրքին մեզ որպես հասարակություն, մեզ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կանգնացրել են երկընտրանքի առջև, կամ պատերազմ է լինելու, կամ գնում ենք եւ պարկում ենք թուրքի տակ։ Ոչ, մենք դրան համաձայն չենք, կան բազում այլ քայլեր, եւ այդ քայլերը հնարավոր կլինի իրագործել միմիայն իշխանապահության դեպքում, քանի որ այս իշխանությունը, եւ ես գաղտնիք չեմ բացում, ինքն է տալի այդ երկընտրանքը։ Այսինքն, տեսեք, մենք վերջի 2 ամսվա ընթացքում կոնստանտ նկատում ենք, որ այս իշխանության տարբեր ներկայացիչները, լինեն ազգային ժողովի պատգամավոր, նախարարներ կամ իրենց թիմի ներկայացիչներ, ամենուրեք մեզ համոզում են, որ կա 2 ընտրություն, կամ պատերազմ, կամ պետք է տանք։ Այսինքն չկա 3-րդ ընտրանքը։ Եվ նման բան առաջարկող քաղաքական ուժը դատապարտված է, պարզ է, որ այդ ուժը պետք է հեռանա, եթե դու քո իսկ ժողովրդին չես տալի ինչ որ հույսի, լույսի սպասում, այլ հակառակը պատրաստում ես ժողովրդին, որ լինելու է կամ վատ, կամ ավելի վատ, ապա դու իշխանություն չես, դու պետք է հեռանաս։
Ուղղակի մի այլ հարց է, որ այս իշխանությունը շատ լավ գիտակցում է, թե ինչի համար է բերվել եւ կատարում է իրենց դեմը դրված ծրագրերը։ Եվ մեր ժողովուրդը միանշանակ կանգնելով ոտքի լուծելու է այս իշխանությունների հարցը եւ այն բոլոր պատգամավորները, որոնք ցայսօր հոխորտում են ազգային ժողովում ընդդիմադիրների հասցեին ինչ որ բաներ ասելով, միանշանակ պատասխան են տալու բոլոր արածների համար։ Տեսեք, դժվար է խոսել, երբ որ վերհիշում ես, թե ուր էինք մենք 4 տարի առաջ։ Իր բոլոր պրոբլեմներով կային կանգուն Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն։ Բոլոր իր պրոբլեմներով։ Ես չեմ իջում, որ եղել են շատ եւ շատ բաներ, որոնք մարդկանց դուրը չէին գալի, բայց նաեւ եղել են շատ եւ շատ բաներ, որոնք ուղղակի սուտ էին եւ մարդկանց մեջ տարիների ընթացքում ատելություն ներարկելով թրկահապատակ իշխանությունը կարողացավ 2018-ին զավթել Հայաստանում իշխանությունը։ Բայց այս 3-4 տարիները նաեւ ցույց տվեցին, որ մենք կորցրեցինք բավականին լուրջ բաներ մեր կյանքում։ Եթե առաջ կենացներ խմելուց մենք բոլորս կանգնում ու խմում էինք սահմաններում կանգնած մեր տղաների կենացը, առանց խորը գիտակցությամբ, այսինքն ընդունվածեր խմում էին, այսօր գրեթե բոլորը այդ կենացը խմելիս արտասվում են։ Արտասվում են, որտեվ այսօր այդ բոլոր կենացները, Հանրապետության կենացը, հայրենիքի կենացը, սահմանում կանգնած զինվորների կենացը, այդ բոլոր կենացները լրիվ այլ իմաստ են ստացել բոլորիս համար, լրիվ այլ իմաստ։ Այսօր մենք շատ ավելի գիտակցված ենք այդ կենացները բարձրացնում, այսօր մենք շատ ավելի գիտակցված ենք խոսում մեր հայրենիքի մասին, եւ ամեն վատի մեջ պետք է լավը ման գալ։ Ես կարծում եմ, որ այս 3-4 տարվա մեջ Հայաստանում նաեւ ձևավորվեց հայրենանվերների մի նոր շերտ, մարդկանց շերտ, որոնք միգուցե 4-5 տարի առաջ ընդհանրապես չէին հետաքրքրվում քաղաքականությունով, չէին հետաքրքրվում Հայաստանի ու Արցախի անցուդարձով, բայց այսօր օր ու գիշեր զբաղված են մեր երկրի կայացմամբ, մեր երկրի խնդիրների լուծմամբ։ Այդ առումով միակ դրական բանը, որ մենք կարող ենք ազդարել այս 3-4 տարիների տեղի ունեցածների մեջ, դա հենց այն է, որ մեր ժողովրդի մեջ ստեղծվել է նոր խավ, նոր կարելի ասել էլիտա, որը պատրաստ է ամեն ինչի հանուն իրենց հանրապետության։ Այդ առումով կրկին ուզում եմ շնորհակալություն այդ այն բոլոր այն մարդկանց, որոնք երեք մեր հետ էին, որոնք վաղը կլինեն մեր հետ եւ որոնք միջև հաղթական ավարտ կլինեն մեր հետ։ Հայ ժողովրդին տրվել է պատմական հնարավորություն իր սխալը ուղղելու։ 18-ին, այո, մեր ժողովուրդը սխալվել է, այո, բայց սխալվել է լավը սպասելիս։ Դրա համար ես չեմ կարող մեղադրել որևէ մեկին, ով 2018-ին դուրս է եկել փողոց։ Մարդիկ լավ սպասում ունեին, եւ մարդուն մեղադրել լավ սպասումների մեջ առնվազն սխալ է, բայց այսօր մեզ տրվել է հնարավորություն շտկել այդ սխալը, ուղղել մեր կատարած սխալը, զրկել այս թրկահապատակներին իշխանությունից, պատասխանատվության ենթարկել իրենց եւ ողջ աշխարհին ապացուցել եւս մեկ անգամ, որ այն սրա պատճառով է, որ հայազգը դեռևս կա ու միշտ կլինի։ Դեքի ներուժն մտածում էի, ինչի մասն էի մտածում, ձեր խոսքից առաջ մեզ մոտ եկին Լիդան էր, Դավիթ Արշանյանի մայրը, հերոս Դավիթ Արշանյանի մայրը, ով իրավացարան եւ կարծես բոլորիս հարցն է, դա ուր ես գնում, ու՞մ անունից ես ստորագրում, այն ինչի պատրաստում ես ստորագրել, այսպիսի հարց են բարձրացնում, եւ մայրը նորից հիշեցնում է, որ մեր տղաները, ովքեր այսօր հանգչում են Երևանում եւ ոչ միայն, արդար պահանջ ունեն։ Պարոն Վարդանյան, եթե այսօր այդ հանդերձ Չարաբաստի մինոր հայտարարություն ստորագրվի, կամ չի գիտեմ հաստատություն ստորագրվի, այդ ամենի հայտնական խոսքը դեն ինչպես են առնելու դիմադիրները եւ մարդիկ, որոնք հավատում են եւ գալիս են ձեր հետ։ Տեսեք, պրոցեսները այդ նմանատիպ հայտարարության դեպքում պրոցեսները շատ ավելի կարագանան, եւ կրկնում եմ, երեկվա հանրահավաքը նաեւ մեսիջեր արտաքին աշխարհին։ Մեսիջը շատ պարզ էր, որ Նիկոլը այս հարցերում չի ներկայացնում հայ ժողովրդի հավաքական կերպարը, եւ ակնհայտ է, որ դրսի բոլոր
այս պրոցեսի տերերը շատ լավ գիտակցում են, որ նման հայտարարություն կամ փաստաթուղթ ստորագրելու դեպքում Հայաստանում ներքաղաքական շատ լուրջ խմորումներ են լինելու, որոնց արդյունքում այս իշխանությունը միանշանակ հեռացվելու է, եւ նոր եկող իշխանությունը միանշանակորեն չի համաձայնվելու եւ առ ոչինչ է համարելու այն փաստաթուղթը, որը որ կստորագրվի։ Դրա համար պետք է բոլորս հասկանանք, որ այնպես չէ, որ Նիկոլը ինչ ուզի կարող է ստորագրել, չի կարող։ Ավելին, Նիկոլն է դա շատ լավ արդեն գիտի։ Տեսեք, նոյեմբերի 9-ի ստորագրած այդ փաստաթուղթը, նայեք Մարիամ ջան, ես բազմիցս նշել եմ, որ նոյեմբերի 9-ին ստորագրած փաստաթղթի ոչ թե կետերի հետ, այլ փաստի հետ, որ ստորագրվել է, ես խնդիր չունեմ։ Փաստաթուղթը պետք է շատ ավելի շուտ ստորագրվեր։ Խնդիրը այն էր, որ այս իշխանության դիմաց դրված էր պլան, ըստ որի Արցախը պետք է ամբողջությամբ հանձնվեր թուրքերին, ամբողջությամբ։ Թե ինչ է արել Ռուսաստանի Դաշնությունը, որպեսզի մեր տեղական արտարդության թուրքը համաձայնվի ստորագրել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ես չգիտեմ, բայց ես միանշանակ գիտեմ, որ նա դեմ է եղել ստորագրելուն, որովհետև կրկին պլանը ամբողջությամբ Արցախը հանձնել էր։ Նա չկարողացավ հաջողել այդ փաստաթղթով կանգնեցվեց Արցախը թուրքին հանձնելու պրոցեսը, եւ դա արեց Ռուսաստանի Դաշնությունը, եւ դա արեց ոչ թե նրա համար, որ շատ է սիրում հայերիս, այլ դրա համար, որ դա հակասում էր իր ազգային շահերին։ Հասկանում եք, դրա համար ամսի 9-ի փաստաթղթի կետերի հետ իհարկե կան խնդիրներ, որտեւ մենք պետք է նաև գիտակցենք, որ 2018-ի իշխանապողությունից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները բացի ի բաց Ռուսաստանին ցույց էին տալի, որ իրենք դեմ են Ռուսաստանին։ Պետք է, այսինքն, հերիք է հիշել, վերհիշել միայն այն նախարարներին եւ պատգամավորներին, որոնք որ պաշտոններ ստացան, դա այն նույն մարդիկ էին, որոնք դրանից ամիսներ առաջ Ռուսաստանի դեսպանության դեմ պիկետներ էին անում, ռուսերին ինչ ասես անվանակոչում էին, եւ մեկ էլ այդ բոլոր մարդիկ պաշտոններ ստացան, ինչը ինքնին քո գլխավոր դաշնակցի դեմ սխալ վերաբերմունք է։ Այդ առումով մենք պետք է հասկանանք, որ դու չես կարող անընդհատ դաշնակցից մեջքից խփել եւ սպասել, որ դաշնակիցը լիովին եւ բոլոր ոլորտներում կշարունակի քո այդ նույն հարաբերությունը, ինչպես կային նախկինում։ Այդ առումով ես դրա համար նշեցի, որ իշխանապողությունից հետո թիվ 1 գերխնդիրը պետք է լինի մեր իսկական դաշնակիցների հետ հարաբերությունների վերականգնում, թվացյալ հարաբերությունները, որոնք կան այսօր, իրանք ուղղակի թվացյալ են Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի այսօրվա իշխանությունների միջև հարաբերությունները լավը չեն, դա երևում է, եթե շատ խոր ուսումնասիրել ռուսական պաշտոնական լրահոսը եւ ընդհանրապես վերաբերմունքը մեր Հայաստանի Հանրապետության ղեկավարության հանդեպ, եւ սա է նաեւ պատճառներից մեկ, որ մենք տեսնում ենք, որ այս ռեգիոնում, Հարավային Կովկասում, ցայսօր Ռուսաստանը քիչ թե շատ ավելի մտերմիկ հարաբերություններ է հաստատում Ադրբեջանի Հանրապետության հետ։ Սակայն ստեղել խնդիր է ցակել, որ Ադրբեջանը, Հայաստանը եւ Թուրքիան ինչ որ սիրախաղ են սկսել Ռուսաստանի մեջքի ետևում, եւ Ռուսաստանում դա շատ քաջ գիտակցում են եւ հասկանում են, որ պլանը, ըստ որի Ռուսաստանը պետք է այս ռեգիոնից հեռանա, դեռևս իրագործման փուլում է։ Թե ինչպես է Ռուսաստանը հակազդելու դրան, ես չգիտեմ։ Մեզ հայերիս մնում է ապավինել միմիայն մեր ուժերի վրա, մեզ հայերիս մնում է համակարգված, համախմբված պայքարել այս դրկապատակ իշխանությունների դեմ եւ կրկին ապացուցել ամբողջ աշխարհին, որ մենք հայերս կանգուն ենք մեր հողերի վրա եւ մենք չենք դիմանալու թրկապատակ իշխանություններին։ Այո, սխալվել ենք, մեր սխալը ուղում ենք եւ դրանից հետո գնալու ենք միմիայն նոր հաղթանակների հետևից։ Պարոն Վարդանյան, ձեր աշխատանքային գործունեության ընթացքում եւ ոչ միայն դուք շատ կապված եք եղել Արցախի հետ, եւ մենք այսօր տեսնում ենք, թե Արցախը ինչ ծանրորեն է ապրում։ Արցախի ազգային ժողովը այսօր արտահայտել է հրավիրել, որտեղ Արցախի ազգային ժողովի նախագահը ասաց, որ Երևանի հանդիպումներ է ունեցել Բրյուսելյան հանդիպումից առաջ Վարդան Պաշտոնյանների հետ, չբացեց անուններ, բայց եւ ստացան այսօր Բրյուսելում որոշել է Արցախի վերջնական հարցը, որովհետեւ
Ադրբեջանը Թուրքիան շատ արագ են գործում, վաճառվում է 5-8 կան սահմանի ամբողջ երկայնքով։ Եվ ցանկացած մի հայտարարության անհաստատ պիստորանում, որը կդիմի ոչ հայերապաս, վերջակետը կդնի Արցախի պատմության։ Տեսեք, ես արդեն նշեցի, որ Նիկոլը չունի լեգիտիմություն նման քայլերի գնալու։ Եթե Աստված մի առասցե, նա գնա նման քայլի, ապա օրերի ընթացքում ինքը վռնդվելու է սենյակից։ Վռնդվելու է եւ հայկական կողմը հայտարարելու է, որ չի ընդունում թրկահապատակի ստորագրած որևէ փաստաթուղթ։ Երեկվա հանրահավաքը հենց դրա մասին էր։ Երեկվա հանրահավաքը դրա մասին էր, որ հայի հավաքական կերպարը չի հանդուրժելու ի վնաս Հայաստանի կամ Արցախի որևէ փաստաթղթի։ Եվ այդ առումով կրկնում եմ, որ ես ավելի շատ հավանական եմ համարում Նիկոլի օրոք պայմանավորված պարտվողական ռազմական գործողություններ կրկին, քան ինչ-որ թղթի ստորագրում, ինչպես նա արեց անցած պատերազմի ընթացքում։ Տեսեք, պատերազմից առաջ նա մաքսիմալ խճճեց բանակցային պրոցեսը, նա լեգիտիմացրեց Ադրբեջանի ռազմական գործողությունների սկիզբը իր ապուշ հայտարարություններով, և արդյունքում նստից պայմանավորված սկսվեց պատերազմ, որում մենք կորցրեցինք ոչ միայն տարածքներ մեր հայրենիքի, այլ նաև 5000-ից ավել զինվորներ։ Եվ այդ բոլոր զինվորների արյունը Նիկոլի և իր թիմի ձեռքերին է։ Իրենք պետք է պատասխան տան այդ արյան համար, իրենք պետք է պատասխան տան հայրենիքը դավաճանելու համար։ Տեսեք, մի պարզ իրողություն կա. Երբ որ դու օրենքով արգելում ես քեզ անբարոյականի վաստակ անվանել, դա չի նշանակում, որ դու դադարում ես դա լինելուց։ Շատ պարզ իրողություն է։ Մի այլ հարց է, որ մարդը փող չունի քեզ դա անվանելու, բայց եթե դու հասնում ես նրան, որ օրենքով ես արգելում քեզ դա անվանել, իրականության մեջ դու ինքդ հաշտվում ես գաղափարի հետ, որ դու հենց այդ ես։ Իրենք պետք է հաշտվեն գաղափարի հետ, որ իրենք դավաճանեն, իրենք պետք է հաշտվեն գաղափարի հետ, որ պատասխան են տալու մեծից փոքր, և իրենք պետք է հաշտվեն գաղափարի հետ, որ հայ ժողովուրդը իրենց փորձարկումների համար ինչ-որ երկիր չէ։ Հայ ժողովուրդը միանշանակ ոտքի է կանգնելու, հայ ժողովուրդը միանշանակ պատասխանատվության է ենթարկելու իրենց այս դժողքը հասցրածներին։ Եվ այդ դժողքի դռները մենք փակելու ենք, բացելու ենք նորից Հայաստանի և Արցախի զարգացման մեջ, և ես կասկած չունեմ, որ դեռևս կունենանք բոլորս հնարավորություն պարծենալ Արցախում նոր ծրագրերի իրագործմամբ, Արցախում տարբեր տոների նշմամբ, և կարծում եմ, որ 1-2 տարի անց մենք լայնածավալ ծրագրեր ենք սկսելու հենց Արցախում, ինչպես արել ենք ժամանակին։ Արցախը կանգուն է, Արցախը երբևիցե չի կարող լինել Ադրբեջանի կազմում, քանի որ դա կնշանակի հայաթափում և Արցախի իսպառ կորուստ, դրա համար մենք հայերս պետք է անենք ամեն ինչ, որպեսզի ապահովենք մեր անվտանգությունը, մեր խաղաղությունը, և դրանով իսկ ամբողջ աշխարհին ցույց տանք, որ մենք պատրաստ ենք կռիվ տալ մինչև վերջին կաթիլարում։ Ես եմ շնորհակալ։ Ոչ, կրկին կուզենայի նորից շնորհակալություն այդ ժողովրդին, որ չեն ուսահատվել, որ պատրաստ են պայքարել, և դիմում եմ կրկին բոլորին։ Վստահ եղեք, որ պայքարը ունենալու է իր արդյունքը։ Չի կարող մարդ անդադար աշխատել ու չունենա արդյունք։ Ընդդիմությունը աշխատում է, միանշանակ մեզ տանելու է դեպի նոր հաղթանակներ, և իրար հետ մենք կնշենք նորից Հայաստանի և Արցախի անկախությունը։ Շնորհակալություն։